Սարգսյան։ Խնդրեմ, պարոն Սարգսյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն է ներկայացվում Ազգային ժողովի կողմից առաջին ընթերցմամբ ընդունված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում փոփոխություն կատարելու մասին եւ ռազմական ոստիկանության մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերը, որոնց համաձայն առաջարկվում է վարժական հավաքներից խուսափելու համար քրեական պատասխանատվություն սահմանող Քրեական օրենսգրքի 462-րդ հոդվածում հստակեցնել խուսափման դրսևորման ձևերը եւ խստացնել մի շարք ոչ իրավաչափ հանգամանքների զուգորդմամբ վարժական հավաքներից խուսափելու համար պատասխանատվությունը։ Ռազմական ոստիկանության իրավասություններում հստակեցվում է ռազմական ոստիկանության գործունեությունը ոչ միայն հանցագործությունները կանխելիս եւ խափանելիս, այլև հայտնաբերելիս եւ բացահայտելիս։ Ռազմական ոստիկանությանն իրավասություն է վերապահվում աջակցել զինվորական կոմիսարիատներին քաղաքացիների զինվորական հաշվառման, պարտադիր կամ զորահավաքային զորակոչի, պահեստազորային պատրաստության միջոցառումների կազմակերպման գործընթացում։ Ռազմական ոստիկանությունը լիազորվում է ապահովելու քրեական վարույթն իրականացնող մարմինների գրավոր պահանջի հիման վրա վարույթի շրջանակներում ձերբակալված կամ կալանավորված զինծառայողների տեղափոխումը եւ ուղեկցումը նշված վայրեր, անհրաժեշտ քննչական եւ դատավարական գործողություններին մասնակցելու համար։ Հարգելի գործընկերներ, օրենքների նախագծերի վերաբերյալ Ազգային ժողովի պատգամավորների կողմից առաջարկություններ չեն ներկայացվել, կառավարության նախաձեռնությամբ շտկվել է տեխնիկական վրիպակ, ռազմական ոստիկանության մասին օրենքի ընդունման ժամկետի մասով, որի կապակցությամբ խնդրում եմ հավանության արժանացնել երկրորդ ընթերցման ներկայացված օրենքների նախագծերը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Առաջին ընթերցման ժամանակ մենք մանրամասն իհարկե քննարկել ենք, ինչի է այս խնդիրը առաջացել, ուստի հարցեր։